Դարձում դերդինդա ունենք դրա 4x4 գետո իսկ այն մետրն է դրապատի չմոսով հստակ սահմանում այդ ակտին բովանդակություն այն մասին այո նույնիսկ մի դեպքեր մետրով քրեական հետապնդումը սկսել է ավելի վաղ քան կարգավիճակ ստանալը սահմանադրական դատան արձանագրում է որ կարիք չկա անձնագրություն արտահայտելու որպեսզի դա չդիտարկվի անձնագրության չարաշահման դասերում նույն հատվածի երկրորդ բարբերությամբ նշում է, սակայն դա չի նշանակում, որ անգամ ճարտարված անձեռնմխելիության բարբերում կարող են կատարվել գործողություններ, որոնք այս կամ այն կերպ կսահմանափակվեն անձեռնմխելիություն ունեցող պատգամավորի գործունեությանը։ Երբ որ դատախազությունը խոսում է խեղաթյուրումներից այս որոշման, մի քիչ տարակուսանք առաջանում, որ իրենք են բարբերաբար սկսում մեկնաբանել հակառակ իմաստով սահմանադրական դատանի որոշումները։ Պարոն Գևորգյանը անձնագրության ոչ սկսած է նորից, երբ որ դարձել է պատգամավոր։ Սահմանադրական դատանի որոշումը պարոն Գևորգյանին անձնագրությունից չի զրկել։ Այդ պարտավիճակը կա իր բոլոր իրավական սկզբունքներով հանդերձ։ Այս հարցը, որ սահմանադրական դատանի որոշումը ընդհանրապես սահմանել որ քրեական հետապնդումը շարունակելու տեսանկյունից կասեցնել էր իմ տեսանկյունից կարելի չէ օտար քրեական գործառույթի բառը սկսել։ Բայց դա մեկնաբանել, որ ազգային ժողովի պատգամավորը անձեռնմխելիություն չունի, հետապնդումը արգելի դատարան։ Լավ, արգելի դատարան, ես մի անգամ ասել եմ, որ ցանկացած դրսևորում համար ռեկորդը ստանալու է, դրա համար ձեր գործողությունների առումով որևիցե դիրքորոշում չունեմ։ Խնդրեմ հարգելի դատարան ապահովել, որպեսզի ձեր դատական իսկերի դահլիճում հարգանք է դատական իշխանության, այդ ամ սահմանադրական դատանի նկատմամբ պահպանվի։ Մեսելով կողմերի դիրքորոշումները դատարան արձանագրում է, որ միջնորդության նրա չեն ներկայացնում դատարանին ամբողջական տեղեկատվություն, որ նա անհրաժեշտ է միջնորդության լուծման համար, մասնավորապես Հայաստանի Հանրապետությունից մեկնելու հստակ ժամանակահատվածը, հետևաբար միջնորդության լուծման դատարանը կանգնադառնում համապատասխան տեղեկատվություն ստանալուց հետո խոսքը վերաբերում է ազգային ժողովի նախագահի համապատասխան կարգադրությանը կամ ուղղությանը։ Հետևաբար միջնորդության լուծումը հետաձգվում է մինչ այն լուծելու համարյական նշանակություն ունեցող դատարանի վերանշված հանգամանքների պարզում։ Դատավարության մասնակիցներին հիշեցնեմ, որ դատական իստերի ընթացքում դատարանը քննարկել է պաշտպանության կողմի միջնորդությունները, սահմանադրական դատարան դիմելու և քրեական գործի վարույթը կասեցնելու վերաբերյալ ավելի հստակ խոսքը վերաբերում է Ակնան Գևորգյանի պաշտպան Էրիկ Ալեքսանյանի կողմից ներկայացված միջնորդության, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորի կարգավիճակի զբխող հարցի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարան դիմելու մասին վերկառությամբ, Հովհաննես Խուլդոյանի միջնորդության սահմանադրական դատարան դիմելու վերաբերյալ, ինչպես նաև Լուսինե Սարգսյանի միջնորդության Արմեն Գևորգյանի անձնախելիությունը ճանաչելու վերաբերյալ։ Դատարանը հիշեցնում է, որ նշված միջնորդությունների լուծումը հետաձգվել է, ինչ սահմանադրական դատարանի կողմից համապատասխան որոշում կայացնել է։ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի կողմից 60 թվականի դեկտեմբերի 8-ին կայացվել է որոշում, որում այդ որոշումը մեջ բերել են կողմերը իրենց դիրքորոշումները հայտնելիս, նշված որոշմամբ սահմանադրական դատարանը հիմնական դիրքորոշումները հայտնել այն հարցերի վերաբերյալ, որոնք միջնորդությունների քննարկման ժամանակ հանդիսացել են քննարկման առարկա։ Հետևաբար դատարանը այս պահին որևէ խոչընդոտ չի տեսնում միջնորդությունների քննարկումը շարունակելու համար։ Հարգելի կողմեր, հայտնել եք ձեր դիրքորոշումները միջնորդությունների վերաբերյալ, եթե որևէ բան ունեք ավելացնելու, խնդրում։